Չկարող այնպես լինել, որպեսզի պարզ չլինի, թե ով է պետության ղեկավարը, որովհետև դա պոտենցիալ ճգնաժամի կհանգեցնի Հայաստանում։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով Հայաստանի սահմանադրության մեջ կան կետեր, որոնք խոչընդոտում են կառավարման գործընթացը։ Նա չի բացառում, որ շուտով ստիպված են փոփոխություն մտցնել այս սահմանադրության մեջ։ Փաշինյանը նշել է, որ նա պատրաստ է կրկին փոխել կառավարման համակարգը և խորհրդարանական համակարգից անցնել նախագահական կառավարման համակարգի։ Փորձագետների կարծիքով Փաշինյանի նախագահական կառավարման համակարգին անցնելու ցանկությունը կապված է նրա Հայաստանում առկա իրավիճակի հանդեպ վերահսկողությունը կորցնելու լուրջ անհանգստության հետ։ Փաշինյանը իշխանության եկավ բողոքի ակցիաների ալիքի վրա։ Նա օգտվելով խորհրդարանական կառավարման համակարգից, տապալելով Սարգսյանի իշխանությունը, այդ բողոքի ալիքի վրա եկավ իշխանության, խորհրդարանին ստիպելով քվեարկել նրա օգտին։ Փաշինյանի մինչ այսօր բավարարել է խորհրդարանական համակարգը, իսկ այժմ նա երևի հասկանում է, որ հետագայում այս ամենը կարող է ունենալ շատ անորոշ և անկայուն բնույթ։ Եվ եթե նա չդառնա պետության ղեկավար, եթե նա նախագահ չընտրվի, ապա հազիվ թե հնարավոր լինի այսուհետևս վերահսկել առկա իրավիճակը երկրում։ Կարծում եմ, որ նրա ցանկությունը կապված է հենց դրա հետ, այսինքն արդեն պետության ղեկավարի պաշտոնում վերահսկել իրավիճակը երկրում, և անկախ նրանից, թե որ քաղաքական ուժը, որ քաղաքական կուսակցությունը կընտրվի և կգա խորհրդարան։ Он считает, что пользуется популярностью среди основного Փաշինյանը կարծում է, որ նա հեղինակություն է վայելում բնակչության հիմնական մասի շրջանում, և նախագահական կառավարման համակարգը համաժողովրդական քվեարկության ճանապարհով ընտրելու հնարավորություն կընձեռնի նրան։ Եվ եթե մենք հիշենք, որ Հայաստանի ներկա կառավարման ժամանակ պետության ղեկավարին նշանակում է երկրի խորհրդարանը, որն ընտրվում է ժողովրդի կողմից, իսկ հետագայում կառավարությունը նշանակվում է խորհրդարանի կողմից, այսինքն Փաշինյանի հայտարարությունները կարելի է դիտարկել որպես նրա իշխանության գլխին մնալու ցանկություն։ Դա երևի համապատասխանում է նաև այն ուժերի շահերին, որոնք աջակցում են նրան, իսկ դրանք ամենայն հավանականությամբ արևմտյան երկրների կառույցներն են։ Փորձագետների խոսքով Հայաստանում առկա քաղաքական խառնաշփոթություն ու այս երկրի սահմանադրության մեջ լրացուցիչ փոփոխություններ մտցնելու հնարավորությունների մասին բազմաթիվ հայտարարությունները խոսում են միայն մի բանի մասին. Հայաստանի ղեկավարությունը ի վիճակի չի ապահովել երկրում քաղաքական կայունությունը։